Ախր չեմ հասկանում։ Դու ChatGPT-ով ես այդ նույնանման անջատվածներին գտնում։ Ասենք ինչ ես անում, սենց գրում ես ինչ տիպի ընկեր ես ուզում, բերում, հա, արհեստական բանականությունը։ Խոսա, մի գժվեցրու ինձ։ Ախր քուրիկս, գանձս, իմ կյանք, իմ հարցին պատասխանի, հա։ Ոնց ես այդ անհասկանալի երևույթներին գտնում։ Ախր դեմքդ էին նայում ես ոչ մի բանի մասին է։ Իսկ աղա դու ընտրես սրանից հետո ես ում հետ քայլեմ, ում հետ դուրս գամ, ում հետ սրճարան գնամ։ Բա իհարկե ես պիտի ընտրեմ։ Ոնց որ մի քիչ երկար հասար ես ճշմարտությանը։ Դե դու էլ մեր Աստվածն ես, չէ՞։ Դու պետք է ընտրես ես ուր գնամ, ինչ անեմ, ինչ ուտեմ, ինչ հագնեմ։ Հա, հա ու էլի հա։ Անետ, իրան ասա, որ իմ հետ այդ տոնով չխոսա։ Իրան ասա ինձ չհրամայի ու չթելադրի ինձ ոնց ապրեմ։ Իրան ասա, որ հենց ես պետք է իրան թելադրեմ ու հրամայեմ։ Ոդիսևսն է, էլի։ Իրան ասա նենց չի լինելու, ոնց որ ինքն է ասում։ Իրան ասա, որ արդեն լեզվին ա տալիս։ Համզա։ Հորքուրս, դու խելացի կին ես, կյանք տեսած։ Էս Դամբուլին, էս հրաշք քույրիկից բացատրի, որ ռեպերտուարը փոխի։ Դե նա Տրդատ Տոնիկյանն է, գիտությունների դոկտոր, փիլիսոփա, մարդկային հարաբերությունների աս։ Ոնց ասի տենց է։ Համենայն դեպս ես ավելի հպված եմ, քան դու։ Հենրի։ Անետ։